Ti se pak në samë të tëllë, është i arres me kusit. Ajë një shtegi e unë numeri në kanë që në është, da merë parë parë këra të në. Da ajë që në kanë që në. E ka qërë bashkë që ka të Se të gjartë, in që e sere darnum atë lucion. Në manatim, ajës harcere, ajës shojin të askum. Jerkëri këllëkabor shojnë, jetërum, isa bacë, lusa bëte. Stop, stop. In që? Raq, e të bacë ban tekste në oritës, ndëk teknika kanë këntirkë. Pe që të da mëna, e kështë nga petë. Lafë, të apharu që nërë u sharu në akume në kënëri. Ishte shohë burtë në asumë. Anë rraki jef gogi orë 40 ore. Isk menk unë në këtë 40 rope, vorpisi ajs harcerin tank, patasxan ajs tagavarin. Mënacek veset jef sirov anësnek im arraqin hyurin. Mart vore arraqin isk amusnatsats orbanits, ëntamene 1 ore zgatsel inch bane sere. Hajort arrabot sksvet tsetsu jartë. Terevë sens arraqin hyurin, vore amenatuzhvats kogne. Ajs orban mec. Շոյի, որը կարելի է անվանել այսպես, Սլավիկը ծեցած տեղն է ծեցում։ Եվ սիրով հրավիրում են այստեղ նրա կնոջը, դիկին այդայն, դիկին այդայն, համեցեք։ Եկեք, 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 անցեք նստեք, անցեք նստեք, նստեք, այդեր այն կողմ, անցեք նստեք, անցեք, անցեք Այդ գող չէ, եկեք այստեղ, տեկին այդա, տեկին այդա, նստեք բազմոցին, նստեք բազմոցին։ Շնորհակալություն։ Նախ շնորհակալություն ձեզ, տեկին այդա, որ, ինչպես ասում եմ, որոշեցիք ձեր պրոբլեմը բարձրաձայնել այստեղից, այս տաղավարից։ Եվ առաջին հարցը, որը կուզենամ ձեզ տալ, որքան ժամանակ է, որ դուք ապրում եք միասին։ Սլավիկի հետ մենք ծանոթ ենք 1991 թվականից, ինքը իմ մոր քուրի, դե քրոջ, տալի, քրոջ որդին է, մենք իրար ճանաչել ենք մեր ընտանուր բարեկամներից մեկի սփխեցի ժամանակ, Եվ հետո? Ինքը սփխեցի ժամանակ ինձ հրավիրեց բարելու, Բնականաբար ես մերժեցի, որովհետև ամոթ էր, խադարակ կլնենք, առաջի անգամ հոչեի վերգենամի անգամից քշտեի պարի։ Հասկանալի է, հասկանալի է, հասկանալի է, դիկին այդա, այդ ժամանակվանից մասերուներ խմիչքի նկատմամ, հեծ այդ ժամանակներում, երբ որ դուք նոր ընկերություն էիք այնում եվ այդը։ Միշտ էլ հարպած գալիս էր, մամայն կասում են բան չկա, ամուսնանակ ճահել տղայա, կարող ամուսնանակ փոխվի, կռիվ էր, կհիշեք է ժամանակ, ծուրտումու տարիներն էր, ամուսնացանք, ոչ մի բան չավելացավ, ավելացավ ընդամենի իրեք երեխա, ու էլի մեր տունը ծուրդումու տարիներն են ու կրիվ ու ձեզ ու ճար, թրաշ ճար։ Լավ, բարի, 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 դարի, լավ, հաճախ է ծեցում, սա միատ էլ պարզենք, հաճախ է ծեցում նա ձեզ։ Չէ, երբ որ խմած ալնում, մեջ ժամանակ ծեցում ա, լավ ծեցում։ Իսկ հաճախ է խմում։ Ամեն օր, հրաշ ճան, ամեն օր, ամեն օր, օրը իրեք անգամ խմում ա, ուտելուց առաջ, խմելուց հետո, քնելուց առաջ, ծեզելուց առաջ։ Լավ, այդ դեպքում այսպեսի մի հարցնամ, ինչու չեք բաժանվում նրանից։ Ոնց բաժանվեմ, հրաշ ճան։ Դատարանով։ Այ հրաշ ճան, ախր այդ գիշերվա ժամ իրեքին, որ դատարանը պտի գամ ես բաժանի, հազիվ շուխորի վրա հարևաններն են իշնում, հարայ հրոզներս կծում ենք բաժանում են մարդիկ։ Ոստիկանություն դիմել եք։ Երկու անգամ ոստիկանություն դիմեցի, երկու անգամ էլ մերժվա։ Ինչ է նշանակում մերժվա։ Դե մերժեցին, ասեցին ինչ-որ թուղ չի համապատասխանում, երկրորդ անգամ ասեցին տարիքը չի համապատասխանում, ուտենց ասեցին բալերն ա, ցածր բալերը քիչ է հավաքել, ուտենց կդրվա։ Մի րոպե, եկեք հասկանանք, այսինքն դուք պնդում եք, որ ձեր ամուսինը ձեզ ծեցում է անհիմն,
Ոչ մի պատճառ չկա, նա պարզապես խմիչքի ազդեցության տակ գալիս է եւ ձեզ ծեծում է։ Ամբողջովին on հիմն կոպտացնում է հրաշ ջան։ Եթե կուզես հրաշ ջան, բացեմ ես, դու չեմ զլանա։ Մի բացեք, ոչ մի բան մի բացեք, չէ։ Ամբողջ մարմինս կապտուկների մեջ հրաշ։ Հավատում եմ ձեզ։ Եթե կուզեք, ես ես գրուտնը կլետկես, կիսա բացեմ նայեմ։ Հավատում եմ ձեզ, խնդրում եմ փակեք, ոչինչ պետք չէ, ոչինչ պետք չէ, ոչինչ պետք չէ ցույց տալ։ Դուք այդպեսին եք մտնում, մենք հենց հիմա այստեղ, այս տաղավար, երկրի գլխավոր թոք շոու կհրավիրենք հենց ձեր ամուսնուն։ Խնդրեմ, Սլավիկ Համբարձումյան։ Խնդրեմ նստեք։ Եկեք այստեղ։ Եկեք այստեղ։ Ալկաշան Տիկի, խնդրում եմ էմոցիաները։ Էմոցիաները խնդրում եմ դառնալ դստեք։ Հավատացեք։ Տիկի, Նաիդա, ես ձեզ խոսելու իրավունք կտամ, ես ձեզ լսեցի, խնդրում եմ քույր տվեք։ Քույր տվեք լսեք երկրորդ փողը։ Հավատացեք։ Դստեք խնդրում եմ։ Ուրեմն ձեր կինը պնդում է, որ դուք նրան ծեծում եք անհիմն։ Իմ կինը խալաթ է անում։ Ես 7 տարիա կինս մահացել եմ։ Իշան Ժակոբ կինս մահացել է։ Դուք Սլավիկը չեք։ Ես Սլավիկի ընկերն եմ, Սլավիկն իմ ընկերն է։ Ձեր ամուսինը չի։ Հրաշ ջան, Ալկաշ ընկերն է դրա։ Մեն ինչի՞ չեք ասում։ Բա ասում եմ հրաշ ջան, բղավեցիր կոմպլեքսավորվեց։ Ձեր ամուսինը չի։ Չէ։ Ադմինիստրատորներ, դեռ ինչով եք զբաղված, հերթականություն եմ ես տվել, հյուրերի տվեք հերթականությունով թող գան։ Ինչ եք անում դե։ Դուրս եկեք, սպասեք ձեր մուտքին, խնդրում եմ, դուրս եկեք։ Ես դուրս եմ մուտքի մոտ ձեզ եմ սպասում։ Դուրս եկեք։ Պատրաստ, կարող ենք սկսել։ Հիշեցնեմ, որ դուք դիտում եք երկրի գլխավոր թոք շոու։ Քիչ հետո այստեղ այս աղավարում պարզ կլինի, թե Սլավիկը ինչու է ձեզ այդ իր կնոջը։ Դիմավորենք Սլավիկ Համբարձումյան։ Պակետինը մտեց, քուկետինը մտեց։ Դուք հանգիստ եղեք։ Սլավիկ, նախ առաջին հարցը, որ հենց ուզում եմ տալ ձեզ։ Դուք արդեն 22 տարի է ապրում եք ձեր կնոջ հետ։ Սիրում եք նրան։ Անջապ։ Այդ դեպքում ինձ բացատրեք։ Ինչու եք դուք նրան ձեր իսկ ամուսնության օրվանից ծեծում։ Դուք իրան հարցնենք։ Հարցնենք, ինչի՞ ես քեզ տպում։ Մենք իրան հարցնենք, մենք քեզանից ենք ուզում լսել, դուք ինչու եք ծեծում։ Ես չեմ կասեմ։ Դուք իրան հարցնենք, ինչի՞ եմ ես տպում։ Մենք իրան հարցնել ենք, մենք քեզանից ենք ուզում լսել, ինչու եք ծեծում ձեր կնոջը։ Դուք իրան ինչի՞ եմ ես իրան տպում։ Ես չգիտեմ, դրա համար էլ հարցնում եմ։ Իրան հարցնեմ, ինչի՞ եմ ես տպում։ Ես ձեզ հարցնում եմ պարզապես, ինչու եք ձեր կնոջը ծեծում առհասարակ, կարող եք պատասխանել։ Պարզապես, ինչի՞ եմ ես տպում։ Առհասարակ Համար եք եկել հրաճի մոտ, դա համար եք եկել։ Ես քեզ ասի անենք արտանշի մոտ։ Փոսիր չէ, ընդանք հրաճի մոտ։ Խնդրում եմ, եկեք հերթով խոսենք, հա, եկեք հերթով խոսենք, որպեսզի հասկանանք մի հատ։ Նստեք, հա, նստեք, խնդրում եմ ձեր տեղը։ Նստեք։ Սլավիկ, կարող եք ասեք, ինչու եք բռնանում ու ծեծում նրան։ Առաջինը նախ եւ առանց Ես չեմ բռնանում։ Երկրորդը, իմ ընկերը ձեռներից բռնանում, հա, ես տպում եմ։ Չեմ հասկանում ձեզ, ի՞նչ է դա նշանակում։ Առաջինը, նախ եւ առաջ, երկրորդը, խաչիկ, արի, ծափահարություն է։ Տիկին այդ սպասեք մի րոպե։ Խաչիկ, ես ոնց հասկացա դուք մտեր իմ Սլավիկի։ Դուք բազմիցս եղել եք նրանց բնակարանում, տեսել եք նրանց վեճերը։ Այդպես է։ Ինչ որ բան տեսել եք, ինչ որ բան կարող եք մեզ ինֆորմացնել, ինչի համար, ոնց եւ այլն։ Սլավիկը իմ ախպերն է։ Ինքն է մեր քուրն է։ Ես իրանց տուն միշտ արդուշի մտել եմ, արդուշի հելել եմ։ Պատվե, անպատվեն, ճամփուեն դե։ Հասկանալի է, ինչ որ բան տեսել եք։ Տեսել եմ, ականա տեսել եմ։ Ու ի՞նչ եք արել, չեք հարցրել ձեր ընկերոջը, ինչի համար եք ծեծում։ Չեք հարցրել։ Բազմիցս հարցրել եմ, ասել եմ, ինչի, ասելա քո գործը չի։ Ասել եմ, ինչու, ասելա քո գործը չու։
ուտ այդքան բան։ Ես դրանից ավել ոչ մի բան չգիտեմ, չեմ էլ տեսել։ Ինչ եմ ստորագրում, տվեք, ստորագրեմ մեթամ ես։ Բանջի։ Նստեք ձեր տեղը։ Նստեք։ Եթե դու գնաս, ես կնեղանա։ Չեմ էթում։ Կներես, որ քեզ գցել եմ սես պատմության մեջ, բայց դու իմ աղբեն ես, սա իմ աղբենա։ Սա էլ մեր քուրնա։ Սա էլ իմ որդինա։ Սա երկրի գլխավոր թոք շոուն է։ Անցնենք առաջ, ես ոնց հասկացա, ձեր ամուսինին ամբողջ գումարը վատնում է խմիչքի վրա։ Ճիշտ եմ կռահել։ Այո, ճիշտ եմ կռահել։ Այդ դեպքում տիկին այդ կարող եք ինձ ասել ձեր ապրուստի միջոցը։ Դասա միջոցը։ Այսինքն։ Դպրոցի հայաթը բուլկի քաթա բանկը ծախեմ հրաշ ջան։ Ծախում եմ, որ իմ երկու երեխեքին պահեմ աճապահս, որտեղ որ ոչ մի կոպեկ փող չի բերում տուն հրաշ ջան։ Տունը մլում, արունը սախմում, տունը չէ մլում, դուխի սախմում, հրաշ ջան։ Այո։ Դուխի։ Շշամաչում է։ Էն որ մորքուրս նշան դրեքին դրել էր հետս։ Էն որ տոլիկ ծածա եք Ֆրանսիայից հետս ուղարկել էր այդ դուխի խմել էր, հրաշ ջան։ Հանգստացեք։ Հանգստացեք, ակ դու հանգստացեք։ Հանգստացեք։ Եթե գալիա ջուր բերեք, հա։ Ջուր։ Ես առաջին խոսքը նախտամ մեր հյուրին, սիրով, այսօր մեր հյուրն է գրող, որսորդ, հրապարակախոս։ Խնդրեմ ձեր կարծիքը։ Գիտեք, ընտանիքում շատ բարդ էվոլյուցիոն շրջան է, եւ կոնստրուկտորացիոնալ լուծումների դեպքում դիֆերենցումը ակնառու է եւ ընդմին վերաբերում է նաեւ ալգորիթմային հարաբերության եւ ներքին ոգեկան սուբսիդարիացիային։ Կանխատեսումը, որ նրանց ընտանիքում կլինի բելոթերապիա, դա ակնհայտ է, կարծում եմ իրանք էլ են հասկանում դա, դուք էլ եք հասկանում։ Այո։ Այսքանը։ Վերջ։ Այո։ Շնորհակալություն մեր հյուրին։ Մի օմե։ Գետին ամմատ մեզ, ընկերոջդ հետ։ Աղջի։ Դուք իրան չեք հարցնում, ինչ եք ասում։ Իրոք խաչիկ ասեք։ Դուք եք տանը։ Խնդրում եմ, դուրս եկեք, թող խաչիկը բանը ասի։ Ավելի լավ ատամ։ Խնդրում եմ ուշադրություն։ Իրոք ներոցում ձեր հետ դուք կփոփոխեք ձեզ հետ արդյունք։ Բաժանը բոլորը անում ախպեիկը մենք ասապի։ Այո, մենք խոսքանում ենք։ Իրոք խաչիկ։ Ամեն։ Ես բանալու մնալ։ Ես մի բան, կարամ։ Բան եք ասում, խաչիկ ասեք։ Օհ, ես։ Այո, դուք ասեք, ինչ եք ասում։ Ես ուրիշ ոչ մի նոր բան չեմ կարող ասել։ Արդուշի մտել եմ իրան ստուգ։ Արդուշի հելել եմ իրան ստնից։ Սլավիկ իմ աղբերը սա։ Հասկացան։ Այդան մեր քուրը սա։ Զարիկը մեծ քուրը սա։ Ուկրաինայ ապրում, Վլադիմիր Վալենսկի, Վիշի ապրում են, հոյակապ ընտանիք են։ Ինչ կապ ունի Զարիկը այս պատմության հետ, կապ ունի։ Զարիկը կապ չունի, աբսոլյուտնի այս պատմության հետ։ Բայց ինչի՞ հիշեցիք Զարիկին։ Քուրը սա հիշեցի, իրավունք չունեմ, փոքրոջը չես հիշում, շարապեն։ Թողեք, հա, ես հարցեր կտամ նոր։ Չեմ։ Բայց քուրիկ, Արտուշի թաղիկ է։ Աշի սուս բնայ։ Տեքին, խնդրում եմ մի քիչ զուս, մի քիչ սա եթեր է։ Սա երկրի գլխավոր աղբերն է։ Դոքսոյ, Դավիկի աղբերն է, Դավիկի աղբերն է։ Ո՞վ որ հարցնում եք սրանից։ Հորը պետք է հարցնեք, հորը։ Էնից է պաշտպանում, զսվում է, որ սախվում է, զսվում է, այդ մարդը տանել չէր կարող, ամից պաշտպանում էր, հարցնեք հորը։ Այստեղ կանչենք երևի Սլավիկի հորը։ Չենք, այդ մարդը քանի տարիա մերել է, չենք կարող, ոչ կանչենք, ոչ հարցնենք։ Ձեզ հիշեցնեմ, որ սա երկրի գլխավոր թոք շոուն է։ Այժմ փորձենք այստեղ կանչել Սլավիկի հորը։ Ես մեդիումն եմ, մեդիումն եմ։ Երկրի գլխավոր թոք շոուի եմ կանչում Սլավիկի հոր հոգուն։ Սլավիկի հոր հոգի լսում եք մեզ։ Այո։ Բաբա Սարմաշ Միրոպե
Հայրիկ ջան, մեր մոտ այստեղ տաղավարում է ձեր որդին, Սլավիկը, որը վազմիցս ծեծել է իր կնոջը, որին ականատեսեք դուք եղել։ Ինչպես կարող եք ասեք, որն է եղել պատճառը։ Աղան, այ աղջի։ Աղջի չինա, արջի։ Աղջի, ընչի ամի ասկյաս տապում։ Մի գուցե եպ դուք էլ ասեք, դիկին այդ է, ինչ են ազեզ ծեցում։ Տարիներ շարունակ, ես դիմացել եմ ես ծից կրդուքներին, ամբողջ մարմինս կապտացրեք, գուցե բացեմ Հանտարել եմ այդ ամենիչը, հրաշճան, ծեց կրդուկը, կապուտները, ամենիչը, վիզիկական լուդանքները, հայույանքները, բայց մի բան է իմ հոգու խորկում չեմ կարումներ եմ, սրատ դավաճանությունը հետ կա թողել իմ վրա, հետ։ Մի ռոպե լռություն, այստեղ բացվում են նոր թեմա, ու կարելի ասել։ Գործողության ժամանակ բռնացրել եմ հրաշչար։ Իր գործողություն։ Այո, դավաճանելա, մի հատ տավարի հետ, մի հատ կովի հետ հրաշչար։ Այ հրաշչար, մի ռոպե։ Ասեցի բալե։ Ծավտանեմ, ես ենցում եմ մտնում եմ գոմը, կովին կսում եմ, գալիսը ասում է հոպ բրնսնել եմ, չի բրնսնել, ոչ մի գործողություն։ Այդախապած է դի սիվիստու կթում, է դի սիվիստու կթում։ Կովին տենց են կթում։ Ես հասարում այստեղ այս մեջը կարող է շատ երկար շարունակվել, ես տաղավարեմ հրավիրում, ինչպես ասացի, կովին, կովին, խնդրում եմ կով, եկեք։ Դուք նրա հետ ինչ-որ հարաբերություն էր ունեցել եք։ Ոչ։ Դուք չեք ունեցել, ասում եմ չեմ ունեցել։ Հարամը լի ես կերատքով, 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 հ Իրականում գիսաբաս լուսամուտներ երկուշաբթից միջև ուրբաթ 20:30 ATV։ Մի ռոպե, կովին ձեռքը չունեմ։